Եթերում Ասպարեզն է բարի երեկո։ Նոյեմբերի 8-ին նախատեսված են Միացյալ Նահանգների նախագահի ընտրությունները։ Հուլիս ամսին տեղի ունեցան երկու հիմնական հանրապետական և դեմոկրատական կուսակցությունների համագումարները, որտեղ ընտրվեցին նախագահի պաշտոնի համար երկու հիմնական թեկնածուները՝ Դոնալդ Թրամփն ու Հիլարի Քլինթոնը։ Իսկ ինչ են առաջարկում այս թեկնածուները, այս մասին մեր հաղորդման ընթացքում մնացեք մեզ հետ։ Եթերում Ասպարեզն է։ Հուլիսի 25-ից 28-ը տեղի ունեցավ դեմոկրատական կուսակցության ազգային համագումարը, որի ընթացքում ընտրվեց նախագահի պաշտոնի համար թեկնածու, և այս 2016 թվականի համագումարը անվանում են պատմական, քանզի առաջին անգամ նախագահի պաշտոնում առաջադրվեց կին Հիլարի Քլինթոնը։ Համագումարը նաև ընդհանրացված ներկայացրեց դեմոկրատական կուսակցության տեսակետները և առաջնայինությունները, և այս մասին առավել մանրամասն այսօր մեզ կներկայացնի հարավային Կալիֆոռնիայի հայ դեմոկրատների այս կազմակերպության համահիմնադիր և պատվավոր նախագահ Արմոնդ Աղախանյանը։ Սկսում եմ զրույցս, բարի երեկո Արմոնդ։ Բարի երեկո։ Շնորհակալություններ ընկալվելու համար, և կխնդրեի, որ ներկայացնեիր, թե ինչ տեղի ունեցավ այս տարի համագումարի ընթացքում, այսինքն օրակարգը, խոսնակները և ինչ ծրագրեր ներկայացվեցին հանրությանը։ Շնորհակալ եմ։ Ինչպես որ գիտեք, մենք ունեցանք դեմոկրատների National Convention-ը, և նախքան այդ մի շաբաթ առաջ ռիպաբլիկանները ունեին իրանց կոնվենշնը։ Ես պիտի ասեմ, որ առաջինը, որ շատ ուրախ եմ, որ ասելու, որ այսօր փոլերը դուրս եկան, փոլերը նշանակում է նոմերները, որ նայում են մարդիկ, ումին պիտի կվետան, և միշտ կոնվենշնից հետո դուք տեսնում եք, օրինակ, Դոնալդ Թրամփի մի քանի տոկոս վերև գնաց, բայց ուրախ եմ ասում, որ հիմա Հիլարի Քլինթոնը, որպեսի դեմոկրատ, 8%-ով ավելի բարձրացել է, և շատ բարձր նոմեր է ատի։ Ինչ որ կատարվեց այդ կոնվենշնում, այդ քանի օրում, որ մենք ունեին Կալիֆոռնիայից մեկը ամենամեծ դելեգետներից, որովհետև այդ դելեգետները ընդունվում են նահանգին կապ ունեցող քանի այդ մարդիկ են ապրում, և Կալիֆոռնիան ունենալով մի այդ ամենամեծ գումարը, մնացավ ամենամեծ մեծ դելեգետներից։ Քանի պատվիրակներ էին ներկայացնում։ Նոմերը ճիշտ չգիտեմ, բայց մենք էլ նույն ժամանակ էլ ունենք սուպեր դելեգետս։ Եվ այսինքն տարբերությունը ռիպաբլիկանների և դեմոկրատների, և Բերնի Սանդերսի մարդիկ, օրինակ, խոսում էին այդ սուպեր դելեգետների մասին։ Սուպեր դելեգետը ով է, այդ անձնավորությունն է, որ ներկայանում է որպեսի մեկ հոգի, որ ընդունված է աթորի, օրինակ, Էրիկ Գարսետին գնաց որպեսի սուպեր դելեգետ։ Այսինքն Լոս Անջելեսի քաղաքական։ Այո, և մենք ունենք Կալիֆոռնիայի սենատի մեծը, Քևին Դելիանը, Անտոնի Ռենդենը, սո տարբեր են, ռիպաբլիկանները տարբեր ձևի են անում, դեմոկրատները տարբեր ձևի։ Բայց ամենակարևոր բանը ինչ է կատարվում այդ քանի օրվա մեջ, դուք հավաքվում եք ձեր ընկերների հետ, դեմոկրատները իրանց անձնավորությունների հետ, ռիպաբլիկանները իրանց անձնավորությունների և ընկերների հետ, և իրանք խոսում են ինչ պիտի դառնա իրանց ապագան, ամերիկայի ապագան, բայց նույն ժամանակ էլ իրանք պիտի ընդունեն և նամնեիթ անեն այդ անձնավորությունին, որ պիտի դառնա ներկայացուցիչը։ Մենք տեսանք, որ Բերնի Սանդերսի անձնավորությունները եկել էին, և մի քանի հատ, ինչպես էլ մեր մի քիչ մենք նրվես էինք, վախենում էինք, որ եթե Հիլարին չտային, բայց Հիլարին տարեց, այդ քվերները եկան իրան մեծ մասով։ Եվ նույնիսկ այն դեպքում, երբ կուսակցության համագումարից ժամերը առաջ WikiLeaks-ը հրապարակեց այդ տվյալները, որ դեմոկրատական կուսակցության ներսում փաստորեն չեզոք դիրքորոշում չի եղել, այլ ամեն ինչ արվել է, որպեսզի աջակցեն Հիլարի Քլինթոնին, Բերնի Սանդերսի փոխարեն, և սա էլ նույնիսկ չկարողացավ կասեցնել Հիլարի Քլինթոնին տրվող ձայները։ Այո, և հույսով, եթե ժամանացանք այսօր, կարող ենք խոսանք այդ WikiLeaks-ի հարցերի մասին կամ ապակայում, որովհետև ինչ որ եղած այդ WikiLeaks-ի հարցերով շատ մեծ հարց է, շատերը ասում են, որ այս Նիքսոնի Watergate-ն է, որովհետև այս WikiLeaks-ի և բոլոր անձնավորությունը, որ չեն իմանում, TAP եղած է, նշանակում են մեկ հոգի մտերը Democratic National Committee-ի կոմպյուտերների իմելների մեջ, սերվերների մեջ, և բոլոր այս տեղեկատվությունը հանել է։
նույն սիստեմը որ տեսերն հեքեն արել ռուսերն են եւ հիշեք որ մենք իրանց իմեյլներն են հեքանում իրանք սայբեր հիմա գրիվ գսեն այդ աշխարհում շատ մեծ հարց է դա բայց ինչու այդ իմեյլները դուս եկավ convention-ի օրը առաջին այո եւ պիտի շարունակվի բայց ամենազարմանալի բանը այդ էր որ միջամա ես չեմ տեսա եւ ոչ ոք չի տեսա ամերիկայի ընտրությունների ժամանակ որ մի հատ բանը որ ընտրությունների ժամանակ որպեսի ամերիկայի ապագայի պրեզիդենտը չի պիտի ասի ասի որ մենք մեր շնամինները ունենալով ռուսաստանը կամ ուրիշ երկրները իրանց հրավիրում ենք որ գան եւ մտնեն մեր իմեյլները եւ ասեց եթե կարող եք գնացեք ռուսեր եւ Հիլերի քննի այդ 30,000 իմեյլները ճարեք։ Այսինքն նկատի ունեք Դոնալդ Թրամփին։ Այո, բայց շատ զարմանալի էր, որ խոսում եք WikiLink-ի իմեյլները դուս եկավ եւ որ Դոնալդ Թրամփ այդ խոսքը ասաց, ինչպես ասում են, իրար միջից տարեցին եւ բայց նույն ժամանակ էլ պիտի հիշենք, որ Պարոն Սանդերսը, Սենատոր Սանդերսը Բեռնին ինչ որ արել է եւ հիմա revolution են ասում։ Շատ կարեւոր էր, որովհետեւ իր պատճառով էր, որ մի քանի հատ հարց կարեւոր եկավ մեջտեղ platform-ի համար։ Օրինակ $15 minimum wage-ը, որ դեմոկրատները պիտի պայքարեն, մենակ Կալիֆոռնիայում, չէ, մենակ Լոս Անջելեսում, բոլոր Ամերիկայում պիտի մենք minimum wage-ը տանենք $15։ Եվ հիմա հայերը նայում են, ասում են, «Ո՞վ ինչ կարեւոր է, շատ կարեւոր է մեր համար»։ Այդ անձնավորությունը, որ աշխատում են ձեր երեխեքը, դուք $10-ից պիտի երթա $15։ Շատ տարբերություն է ստացվում, որովհետև հիմա Լոս Անջելեսում ապրելը թանկ է եւ առաջի բանը այդ է, երկրորդը պիտի խոսեն այդ հարցերի մասին, որ Դոնալդ Թրամփն է հիմա մեջտեղ բերել, որ բորդները պիտի փակեն եւ իրավունք չէ ինքը չի տալու որպեսի Republican President ոչ ոք այստեղ գա այդ երկրներից, որ մուսլիմ են եւ իրանք ունեն իրանց պատմությունը terroristi Այսինքն ներգաղթյալների հարցինը Այո, բայց եւ իմ համար այդի կարեւորը, որովհետեւ եթե մենք այդ բորդները կողպենք, մեր հայերը Սիրիայից, Իրաքից, Middle East-ից, Ասկաստանից, իրավունք չունեն գան այդտեղ։ Եվ ուզում են երկարացնել հարցը, որովհետեւ ինքը ասում է, բացի մուսլիմներ, այդ երկրները, որ terroristների հետ աշխատում են, Ասկաստան, Սիրիա, Եվ այդի շատ ինչպես ասում են շատ un-American հարց է մենք իրավունք չունենք եւ տեսակ այդ պարոն Mr. Khan-ը որ իր Khan-ը որ իր Khan-ը եկավ եւ իր գնահատ իրանց դղեն որ մուսլիմ էր Իրաքում մահացավ ինքը գնաց մի հատ մեքենայի դիմաց կանգնեց եւ պայթավ մեքենան եւ փրկեց իր խումբին եւ Իմ համար շատ զարմանալի էր, որ այդ անձնավորությունը, որ մեր նման, ես ասեմ, ես ինքս նույն անձնավորությունն եմ, որ եկել եմ աս երկիր որպես refugee, Պակիստանից փախած, կռվի պատճառով, եթե հիմա Թրամփը պրեզիդենտ է լեր, ինձ իրավունք չեր տա ես գա իմ աս երկիրը։ Եվ նայեք աս երկիրը, օրինակ, ինձ իշքան առիթ է տվել, կամ ստեղ գործեմ, դպրոց եմ տամ եւ հիմա ես ընդունված եմ Բրբանկի դպրոցների ներկայացուցիչ I'm an elected official ասում են American dreamer ածերուն չնաթե Այսինքն ձեր կարծիքով Դոնալդ Թրամփը այսպես կվերջ կդնի այդ ամերիկյան երազանքին եւ այնքան կսահմանափակի այդ օրենքը որ այլևս հնարավոր չի լինի ազատ տեղ աշխատել Ինքը ասում է եւ բայց նույն ժամանակ էլ հիշեք այս ընտանիքը իր մայրիկը կողքը կանգնած իրանց երեխին ձերքից տվել են եւ իր հայրը ասում է եթե ամերիկայի կոնստիտյուշնը չեք կարդացա եւ ես միշտ հայերին նշացում եմ գնացեք ամերիկայի կոնստիտյուշնը կարդացեք ես միշտ բոլորին ասում եմ եւ որ դուք այս երկրի citizen-ն եք դառնում դուք նույն իրավունքներ ունեք բեթին ձեր հարևանը որ 200 տարի այստեղ ապրում է դուք նույն իրավունքներ ունեք այն անձավորություն եւ մեկ-մեկ հայրս մոռանում ենք ինչու որովհետեւ constitution այդ մեզի տալիս է այդ ուժը որպեսի US citizen այս մարդը եկեր ասում է չէ մոռացեք ես կարևորություն չի եմ կարևոր չի constitution-ը ես border-ները պիտի կողպեմ մի հատ մեծ պատ դնեմ որ եթե այդ պատը դնենք by the way ես երկիրը մենք մեր էկոնոմիկ երթա դեֆիցիտի մեջ trillion dollar-ի հարցեր են Շատ լավ տնտեսական հարցերի մասին գովազդային կարճատև դադարեց հետո Շնորհակալ Սերիոս տոնալ մնացեք մեզ հետ
Եթերում Ասպարեզն է եւ շարունակում եմ զրույցս հարեւային Կալիֆոռնիայի հայ դեմոկրատների կազմակերպության համահիմնադիր եւ պատվավոր նախագահ Արմոնդ Աղախանյանի հետ։ Արմոնդ, կցանկանայի անդրադառնալ նաեւ այլ հիմնահարցերի, տնտեսության իրավիճակի մասին, դեմոկրատական կուսակցության եւ ընդհանրապես Հիլարի Քլինթոնի ծրագրում ինչ առաջնահերթություններ են, ինչպես նաեւ առողջապահության եւ կրթական համակարգերում։ Ես կարող եմ ասեմ, որպեսի Անցյալի հայկական առևտրի պալատի պրեզիդենտ, տնտեսական հարցերի համար շատ կարևոր են եւ ես դեզի ասեմ տարբերություն։ Առաջինը մենք խոսում ենք մի հատ անձավորություն Դոնալդ Թրամփի մասին, որ ինքը քանի անգամ 6 անգամ բանկրոպսի առած է եւ եթե դուք լավ միշտ ասում եմ հայրին, լավ լոյեր ունեցեք այս երկրում, լավ հաշվապահ ունեցեք, ինքը իր գործը արել է, բանկրոպտ է եղել եւ դրամները վերցրել եւ գնացել է, ինչպես ասում են եւ այդ շոուը, որ ստեղծավ Apprentice-ը, ինքը չեմ կարծում այդքան եւ գիտես ամերիկացիների համար եւ բոլորի համար հայերի համար որ նայում են ասած անձավորությունը որ դրամ ունի, բայց եւ որ Warren Buffett-ն է եւ եկավ այսօր աշխարհի ամենահարուստ մարդը, հիմա երկրորդն է, ասա որ ես Դոնալդ Թրամփի հետ չեմ, որովհետեւ այս մարդը անձավորությունը վտանգավոր է, մենք ունենք բիլիոներ եւ ունենք Warren Buffett-ն, որ աշխարհի ամենահարուստ մարդն է։ Ես միշտ ասել եմ, մի հատ մենակ մենք չենք կարող խոսանք, որ ասենք Չինաստանի դուրը կողպելու ենք, Ռուսաստանի հետ գործ չենք անելու, ամերիկան հետ արդելու իրանց երկերը։ Ես միշտ իմ ուսանողներին դասարանում ասում եմ, մի հատ գիրք կա, The World is Flat, Friedman-ը գրած է։ Այլ աշխարհը նշանակում է տափակ է, նշանակում է այլ border չկա։ Դու հիմա բիզնես, որ անում ես, բոլոր աշխարհի հետ ես անում։ Այս մարդը այս շատ 1950-ական թվականի մտածելակերպ ունի, ասում է բոլոր border-ները կողպենք, բիզնեսը լավ կլինի։ Ամերիկայի պատճառը հիմա որտեղ middle class է եւ այդ է կարևոր չի։ Ես միշտ ասում եմ բոլորին, Ամերիկայի տարբերությունը եւ մի հատ աղքատ երկիր third world country-ի տարբերությունը դա որ մենք ունենք այդ middle class-ը։ Middle class-ը նշանակում է որ տուն ունես, երեխեք կարող երթալ դպրոց։ Ինչ է տարբերությունը, middle class-ը ստեղծվավ երկրորդ համաշխարհային կռվից հետո, որտեղ ամերիկան կար եւ 1950-ական թվականներին որտեղ մենք էինք մենակ ուժը ամեն աշխարհի միջից գնացել, մենք ունենք այդ middle class-ը։ Եվ ամերիկացիները Թրամփի նման ուզում են հետ երթան 1950-ին, բայց 1950-ի վատությունն էլ այդ է, որ բոլորը ջերմակ են, սպիտակ, 50-ական թվականներին հարցեր ինչ կապ ունեցող minority-ներ իջ չկար, որովհետև իրանք չկային, սևերի հարցերը չկար, կանանց հարցերը չկան, եւ դա համար դուք 1960-ին ունեիք revolution-ը, Dr. King-ը եկավ, որով այս անձավորությունները Թրամփի նման ուզում են հետ երթան 1950-ին։ Նշանակում է, որ Հայաստանի իրանց համար կարևոր չի, international trade իրանց համար կարևոր չի, ինքը ուզում է NATO-ն էլ մեջի տանի, NATO-ն, ասելով, որ եթե NATO-ն իրանց փողը չտան այդ երկրները, մենք ինչու՞ պիտի իրանց պաշտպանենք։ Ես ցենց մի բան, եւ մենակ ես չեմ, շատերը չեն տես, as Republican-ներն են, ես շատ Republican ընկերներն եմ հիշացնելու բոլորին, որ իրանք զարմացել են։ Բայց եթե դուք նայեք դեմոկրատների platform-ը, եւ որ $15 դուք ժամը տաք, եւ որ դպրոցները, student loan-երը պիտի միջի տանենք կամ ձրի անենք, բոլորին հիշացնելու, որ Կալիֆոռնիայում մենք ձրի ամեն university-ներ ձրի էին տարիներ, հետ երթանք այդ համակարգի, եւ այդ Բերնի Սանդերսն էր, որ բերավ, եւ ես ուզում եմ բոլորին շնորհակալություն այդեմ Բերնի Սանդերսի անձնավորությունները, ես գիտեմ, որ խումբեր եւ կուսակցությունները Բերնին endorse արեցին Հիլերի դեմաց, բայց իրանց շնորհակալություն հայտնեմ, որովհետեւ Բերնի Սանդերսի միջոցով մենք կարողացինք այս անգամ platform-ը փոխենք, ամենա liberal platform-ն ա եղել դեմոկրատական National Committee-ի պատմության մեջ Հերնի Սանդերսի պատճառով։ Եվ ես մի բան բոլորին հիշացնեմ, եթե Հիլերին չընդունվի, այս բոլոր revolution-ը, որ Բերնին ստեղծել է, միջից կերտա։ Եթե Հիլերին ընդունվի, սենատը կփոխվի եւ կդառնա majority democrat, վստահ եմ, եւ իրանց մեծ ով պիտի ելնի, Senator Bernie Sanders։ Եվ մենք ունենք ավելի կարևոր բաներ, բացի մենակ էկոնոմին, բացի մենակ դպրոցը, մենք ունենք առողջապահական հարցերը, հիշացնեմ բոլորին։ Եվ ինչու հիշացնեմ, որովհետև ինքս անձնական այս հարցը ինձ, ես ուզում եի տարիներ առաջ chiropractor-ը լինի։ Եվ որ Hillary Clinton-ը first lady, եւ որ նոր Bill Clinton-ը president դարձել էր, ինքը ուզում էր universal healthcare բերել մեջտեղ։ Universal healthcare 1992 TV-ի մասին ենք խոսում։ Այդ պատճառով իշխանացիմ chiropractic school, որովհետև universal healthcare-ի տակ դոկտորները այդքան դրամ չպիտի հանեին։ Այս քնիկը 92 թվից պայքարել է այս հարցերի մասին, որ հիմա բոլոր աշխարհը Europe-ից բնած universal healthcare իրանք ունեն, մենք չունենք։ Եվ եթե նայեք դուք medical bill-երը ամենա
ծանր մասն է եւ գալիս է ամերիկացիների կյանքին։ Եվ մենք հիմա ունենք 1%-ից ավել մարդիկ այս աշխարհում, ամերիկան, որ ամենահարուստներն են։ Պրոբլեմը այդ է, այդ 1%-ն է։ Եթե դու տարիներ բիլիոններ հանում ես, կարող ես tax-ի միջոցով շատ ավելի հանգիստ տեղի, medical ինչ կարևոր է համարդ կարող ես անես, բայց նույն ժամանակ այս բոլոր անձնավորություններ, որ ասում են, մեր գործերը պիտի պահենք ստեղ, իրանք նույն այն բիլիոներներն են, Trump-ի նման, որ պիտի tax break տան։ Գիտեք հիմա ինչ է կատարում, մարդիկ վախեցած են ինձ։ Վախեցած են, որովհետև այս մարդ իրանց ասում է, երբ դուք տեսակ Republican Convention-ը, որ terrorist-ները պիտի գան, գործ չկա, ամերկան հիմա, եւ ես ասում եմ Միշել Օբաման լացա, բոլորը ասացին, ամենա լավ երկիրն աշխարհում, որ առաջին չափանիշներով կապ ունեցող առիթ այո, հնարավորություն։ Հնարավորություն, եւ եթե դու գաս աշխատես եւ առիթներ ունես, առիթներ տալիս են։ Կներեք, որ մեն երկրում մեկ հոգի Armond Aghakhanian անունով կարող է դառնա մեր ներկայացուցիչ, կամ Adrin Nazaryan, կամ Parker, կամ ես ապրել եմ Պարսկաստանում եւ Եվրոպում։ Շատ տարբեր է այդ, եւ ուրիշ երկրներում էլ նույն հարցն է։ Ես այդ պատճառով բոլոր հայերին ասում եմ, your citizen եք դառնում, խնդրում եմ constitution-ը կարդացեք, դուք շատ ծիրուն իրավունքներ ունեք, equal rights, equal protection, 14th amendment-ը։ Եվ դեմոկրատները շատ զարմանալի է, այս առաջի տարին է պատմության մեջ, եւ պատմության ասում եմ 40 տարի ավել, որ հարցը դարձել է ազգության մասին։ Մենք ունենք դեմոկրատները, որ ասում են մենք բոլորս ամերիկացի ենք, կարևոր չի հայ ես, պարսիկ ես, մուսլիմ ես, սպիտակ ես, կապույտ ես, կարմին ես, եւ ռիպաբլիկանները ասում են ոչ, պիտի Մեքսիկոյի դիմաց պատ դնենք, ոչ չի ելնելու առաջինը, պիտի մուսլիմներին իրավունք չտան գնաց երկիրը, որ մարդիկ որ գալիս են այդ երկրներից, որ իսլամական, մտածեք, եթե Հայաստանը մի անգամ մի բան է լավ terrorist list-ի վրա գնաց, մոռացեք, ոչ ոք Հայաստանից էլ չի կարող գաստեղ։ Եվ այդ կանոնները մենք իրավունք չունենք բերել մեջտեղ, որովհետև այդ ամերիկան չի, որ ես գիտեմ, որպեսի դեմոկրատ։ Շատ լավ, մենք խոսում ենք երկու տեխնատուի մասին եւ հաճախ մեր հարցուից հարց են ճում, այ ու՞մ պետք է ընտրել։ Դուք կարծեմ ներկայացրեցիք դեմոկրատական կուսակցության ընդհանուրը, այսպես պատկերը, եւ անդադարնանք նաեւ նախագահի եւ փոխնախագահի պաշտոնում, հա, առաջադրված տեխնատուների հայկական հարցերին վերաբերմունքի մասին, թեև կարծում եմ մեր ընտրողը չպետք է առաջնորդվի միայն դրանով, այլ պետք է նաեւ համընդհանուր ծրագրին, որ վերաբերում է իր ամենօրյա բարեկեցությանը կամ ընդհանուրը կյանքի այլ հարցերի, սակայն խնդրում եմ անդրադառնանք նաև հայկական հարցերի մասին այս տեխնատուների դիրքորոշմանը։ Հիլարի Քլինթոնը իրականում հայտնի է, ինչ կասեք փոխնախագահի մասին։ Առաջինը խոսալու այդ հարցի մասին, եւ որ մենք Հիլարին չպիտի բորդերները կողպի, եւ մենք պիտի ունենանք international trade, շատ կարևոր է դա Հայաստանի նման երկրների համար, եւ որպես հայկական արևտրի պալատի պրեզիդենտ կարող եմ ասեմ ինչքան կարևոր է, որովհետեւ Հայաստանը դժվար է, պիտի այդ հարևանների միջոցով իրանց տրեյդը անեն, եթե մենք ասենք մոռացեք Չինաստանի հետ, Հայաստանի մեջ ամենաուժեղ տրեյդի պարտներները Չինաստանն է, եթե այս բոլորը պիտի կողպենք, նշանակում է, որ ստեղից էլ դրամը երթալու Հայաստանին կամ տրեյդ անելու դժվար կլինի, դա համար իմ կարծիքով կարևոր է։ Իսկ կապ ունեցող ցեղասպանության հարցին ոչ ոք ոչ մի կանդիդատները ոչի չեն ասել այս հարցի մասին, եւ ամենադժվար մասը ՆԱՏՕ-ի հարցն է։ Եվ Թուրքիան, որ հիմա որ գիտեք ինչ եղավ այդ կուդետան, իմ կարծիքով Էրդոգանը շատ սիրուն ձևով բոլորին ասաց, որ եթե ուզում եք ես այստեղ ամենին ինչպես ասում են շարքի քաշեմ, թողեք իմ ուժը դիկտեյտորշիպ ստեղծած։ Ես տարիներ առաջ ինձ ասացին ցեղասպանության մասին, եւ որ Թուրքիան ամենաբան սուսուպուս երկինն է, կապնացող ուրիշ ինչ որ դառնա, այո, շատ դժվար է, որովհետեւ ցեղասպանության հարցը եւ որ գամեջտեղ հիշում եք անցած անգամ ինչ եղավ, Թուրքիան ասաց, եթե անենք, ես էլ չեմ կարա ձեզի պաշտպանեմ զինվորներին։ Այսինքն Թուրքիան համարվում է Միացյալ Նահանգների ամենամտերիմ դաշնակիցը, եւ սա խոչընդոտ է ընդհանրապես յուրաքանչյուր տեխնատուի դեպքում ճանաչելու ցեղասպանության։ Which եւ այդ պատճառով է, որ ես միշտ հայերին ասում եմ, որ մասնակցեք հայկական, դեմոկրատական կամ ռիպաբլիկան այ հարցերի մեջ, այդ քվեն պիտի տարբերությունը ստեղծի, եւ եթե մենք կանգ իրար հետ աշխատենք եւ ուժը բերենք մեջտեղ, կարող ենք ընդունենք այդ անձնավորությունը, որ մենք կարողանանք
խոսանք այս հարցի մասին։ Արդեն մեր ձայնը ունենանք եւ բարձրացնենք եւ ուղղորդենք այնպես ինչպես մեզ է շահավետ։ Շնորհակալություն տեղեկատվության համար։ Կարծում եմ կհանդիպենք շուտով ընտրություններին նախընթաց։ Անցնացյուն։ Սիրելուս այդտեղ մնացեք մեզ հետ հաղորդման հաջորդ բաժնում, անդրադառնալու ենք հանրապետական կուսակցության համագումարին եւ շուտով ես կողջունեմ նաեւ իմ մյուս հյուրին, հյուրին Պողոս Պաթաթյանին։ Մնացեք մեզ հետ։ Եթերում Ասպարեզն է եւ շարունակում եմ զրույցս, այս անգամ Հայ Հանրապետականների ազգային կազմակերպության գործադիր խորհրդի անդամ Պողոս Պաթաթյանի հետ եւ ողջունեմ հյուրիս, ողջույն։ Շնորհակալ եմ Նանե ջան, բոլորին հրավիրեցի։ Հյուրընկալվելու համար։ Պողոս, ամերիկան կրկին կդարձնենք հզոր, այս խոսքերով Դոնալդ Թրամփը ընդունեց հանրապետական կուսակցության համագումարում իր առաջադրումը որպես նախագահի տեխնացու։ Ինչ նկատի ուներ, խնդրում եմ մի քիչ ավելի մանրամասնես, թե նախ առաջնայնությունները ծրագրային եւ թե օրակարգ համագումարի։ Համագումարը շատ հաջող ընթացավ, մեր համագումարը շատ ավելի հաջող ընթացավ, քան թե դիպ դեմոկրատներուն անշուշտ, որ իրենք իրենց ներքին բարակտումները ունեին եւ ամբողջ աշխարհը տեսավ, որ ինչպես Բերնի Սանդերզին այդպես վածևով իրեն ոտնագող արեցին եւ դա վատ էր, բայց մերինը շատ ավելի գիրտ եւ շատ ավելի հաջող եւ սահուն անցավ։ Եղավ մի սբրտում, որ անալ Թեդ Քրուզներ, որ ժողովրդին եւ որ իր ջարը իր ջարին ընթացքներ, եւ որ ժողովրդին բանը առաջարկեց, որ իրենց խիղճերը կամ իրենց conscience-ները ոտանեն, բայց մինակ է դեր որիբում ավելի մեծ այսպես controversy of how much եղավ, որ what Louis-ի մեջ դրվի համակոմարը։ Իսկ արդյոք ստվերջի գծեց այն հանգամանքը, որ հանրապետականների այսպես վերնախավից շատերը ներկա չէին։ Դա վատ էր, բայց գիտեք ինչ, երկու կարևոր բաներ է ընդանում եւ նույն ատեն է ընդանում։ Հիմա նախագահական ընտրություններում ընթացքի մենակ նախագահ չեն ընտրվում, կոնգրեսմեններ, սենատորներ ալ են ընտրվում եւ ամեն այդ անձնավորությունները, որ վերընտրվելու են թարգված են, անոնք ալ իրեն շահերը պետք է պաշտպանեն։ Սա երբ որ Թրամփը շատ այսպես controversy of me bank ASCII, Թրամփը կարա ASCII, բայց երբ որ մի տարօրինակ բան ասի եւ դու Wisconsin-ից ես օրինակ, դու պետք է մի ձև միջոց թողես, որ այդ Թրամփի ասածը, որ ինքը կարա ասի եւ իր ոնց որ ջուրը փաթիկի կրնագից հեղում է իր չի կպնում, դու Թրամփը չես։ So այդ անձնավորությունները, որ ընդրեցին չի գալ համակոմարին, այդ հաշիվով էր, որ հերում մնացին, ոչ թե ճուզեցին քալ կամ հիաստատված էին կամ որ մեկ արարգություն են, պարզապես ինքնապաշտպանվան հաշիվներով է, որ չի մասնակցեցան, որ դա էլ հարկելի է։ Շատ լավ, անդրադառնանք ուրեմն Դոնալդ Թրամփի ելույթին եւ ինչ է առաջարկում նա կարևորագույն հարցերի շուրջ, օրինակ տնտեսության, ազգային անվտանգության, արտաքին քաղաքականության։ Ամփոփելու համար Դոնալդ Թրամփի ընդհանուր փիլիսոփայական մոդելը իր նախաքաղաքական տեխնազության, գարամ ասեմ, it's economic nationalism, որ բարձրապես դնդեսական ազգասիրություն է։ Հիմա իրեն սկզբունքով ինքը ՆԱԹՕ-ի հարց ունի։ Բարձրապես ասում է, ՆԱԹՕ-ն իր մենք ենք կառուցում կամ կայանում բանի ՆԱԹՕ-ին եւ մեր ՆԱԹՕ-ի մեր բարեկամները իրենց պարտականությունները չեն կատարում, մենք ինչի ենք այդքան ուժ կարող ներդրում դրամատրում ՆԱԹՕ-ին եւ ասում է, մենք մեր border-ները, մենք մեր սահմանները չենք պաշտպանում, ինչպեսի երկիր մնա, որ ամերիկան, որ աշխարհի ամենին մեծ դնդեսական գեծված կունի, կամ ամերիկայի ամերիկան աշխարհի ամենամեծ զորք ունի, իր փոքր սահմանները չի գնա պաշտպանել։ Սա խայտարակ մի բան է, երբ որ երկիր մնես, որ օրենքի վրա կայացված երկիր մնես եւ թուն քու սահմանները չես պաշտպանել, ամբողջ աշխարհը դա կտեսնա եւ քեզի եւ դա մի շոշափելի բան է եւ միջազգային քետնի վրա մենք բարեկամներ ունենք, որ իբր թե մեր բարեկամներն օրինակ Թուրքիայի պես։ Դոնալդ Թրամփը ասաց,
Turkey is siding with ISIS. Շատ հստակ բան է, բայց երբ որ ես մեր ընդդիմատիրները կամ Donald Trump-ի ընդդիմատիրները սակելեսեն, գսեն, «Օ՜, մեն Donald Trump-ը racist է, կամ xenophobic է, կամ you know, բահբանոական է, չեմ իմանում ինչ», անպաստանություններ, բայց դրամապանական օրեն երբ որ նստիս խորիս, որ ես մարդը ինչ ասում, առանց ազատական մեդիայի ներծումին կամ խարդումին կամ ձեր արձակը թքալով ձեզ կերցնելուն, որ դու մինակ լսում ես եւ մարսում ես եւ չես մտածում դրա մասին, քննարկություն չես անում, շատ դրամապանական է, որ դու այդ քաղապարները կամ կեցվածները գնդունիս եւ ես օ՜, յա Թրամփը ահա որ մարդ է, բայց ասածները շատ դրամապանական են, որ գսե որ մենք սահմանային պրոբլեմներ ունենք, որ պետք է լուծենք։ Մենք գտեսնանք Եվրոպայի մեջ ինչ է կատարվում այլասների խուզումով։ Գուզենք, որ դա Ամերիկայի մեջ import անենք կամ բերենք այստեղ։ Չի ասում, այլ եւ գիտեմ, որ իմ ես շատ ընկերներ ունիմ, որ դեմոկրատ են եւ մենք շատ փոխադարձներ կունենանք այսօր մասին եւ հետաքրքրական է եւ ամեն քիչ մնա դիզաղելի հարց մնա, որովհետեւ ամեն մարդ գիտե, որ զայրահեղություն է Donald Trump-ի ասածներ, բայց իրենք ալ մի քիչ կշահակործեն այ իրեն ասածները եւ ինքը շատ կսիրի անիկա։ Ցեզի բաց դնդես ընդրություն աս վերջին ընդրություններում մասին գիտելիք մասեմ, որ շատ դրամապանական կամ ավելի impressive պետք է լա։ Առաջին անգամ լալով Ամերիկայի բազմության մեջ տեխնադումը, որ նախագահի համար գմրցի 3 բիլիոն դոլար ծրի մեդիայեն coverage-ը ստացած է, որ գնշանակի որ մամուլը 3 բիլիոն դոլար ընդհանրապես տեխնադումներ, դուք կկատունեք հակառակորդ տեխնացուին։ Yeah. No, Donald Trump-ը, ընդհանրապես երկու ձև կա, որ տեխնազուներ գրնան մամուլից ուշադրություն ստանալ։ One is earned media and the other is paid media. Earned media is yet որ press conference-ը մգնես եւ քու քաղաքապարներդ կամ փիլիսոփայություններդ կամ գեցվածքդ կհրամցնես մամուլին եւ իրենք հալ ադիգա գհրադարագեն։ Paid media is ես գու կամ քեզի գսեմ, նանե ջան, ես ես մի ելույթ ունեմ, ուզում եմ հորիզոնից վճարովի Donald Trump-ը 3 բիլիոն դոլար մինակ ծրի advertising-ի վրա գարուցված։ Եվ այս բոլոր ընդրությունները լմնալեն հետո պիտի քաղաքական նագաններ գնախադեսեն, որ 5 բիլիոն դոլար ծախսվի այս երկու տեխնազուներու միջև։ 5 բիլիոն դոլար, որ ընդհանուր 17 տեխնազուները, որ Republican primary in մասնակցեցան, ամբողջը միապանոր է, միակ 1 բիլիոն դոլար ծախսեցին։ So Donald Trump-ը ոչինչ անել, ամեն արդու գնստի եւ մի բան կասի եւ մեդիան շուտ մեն գվազե եւ ամբողջ օր ադիգա գխոսի։ Կարճատև գվազային դետալից հետո վերադառնանք տաղավար։ Մնացեք մեզ հետ։ Այսպես եթերում Հայ Հանրապետականների ազգային կազմակերպության գործադիր խորհրդի անդամ Պողոս Պատատյանը մեզ ներկայացնում է Հանրապետական կուսակցության համագումարի լուսաբանում, կարելի ասել, եւ անդրադառնում ենք այն հարցերին, որոնց անդրադարձավ Դոնալդ Թրամփը Հանրապետականների հիմնական տեխնացուն համագումարի ժամանակ։ Պողոս, կսանկանենք շարունակենք այդ ներգաղթյալների մասին, հա, հարցի շուրջ, ինչ է առաջարկում Դոնալդ Թրամփը, քանզի դու նշեցիր, որ ընդհանրապես լրատվամիջոցները կամ չափազանցնում են, կամ երբեմն աղավաղում են, խնդրեմ, այն ինչ առաջարկում է Դոնալդ Թրամփը։ Okay, վերադառնալով ասածիս, եւ հարցումը շատ դերին է, որովհետեւ շատ հստակ պատկերը գներգայացնե, որ ճիշտ ինչա կատարվում։ Եվ որ Donald Trump-ը բարձ փան մը գսե, որ դրամապանական ենք խորքով։ Եվ որ գսե, որ մենք օրենքի երգիր ենք եւ մենք մեր սահմանները պետք է պաշտպանենք։ Եվ Մեքսիկոն, բարձրապես ասա, որ Մեքսիկոն մեզի իրեն ամենն լավ բտուղները չի ուղարկում։
մեզի ուղարկում է իրենց ամենին վատ անսնավորությունները, որ տա ինքը դքեղ բան է ասելու, բայց իրա, որ ես էլ ընդնում եմ, ով որ իրա խելքը տեղնա, ընդունում է, որ դա մի բան ձև է ասելու. Արտահայտվելու ձևը ճիշտ չէ. Բայց ինքը քաղաքական չի, ինքը միլիոնադեր մարդ է, որ ինքը վարժված է այդ իր շրջանակներու մեջ անգերց բացնորեն առանց ֆիլտրի, որ մենք ասում ենք, արտահայտվի։ Ինքը ասում է Մեքսիկոյի պրոբլեմները, երբ որ մենք մեր սահմանները չենք պաշտպաներ, Մեքսիկոյի պրոբլեմները, Մեքսիկոյի մեջ գյանքը ահավոր է, լավ բան չէ, դրա համար մարդիկ իրենց գյանքն են վտանգում, որ ամերիկական, այդքան վատացած է Մեքսիկոն, որ մարդիկ իրենց գյանքն են վտանգում, որ ամերիկական։ Դոնալդ Թրամփը պարզապես ասում է, որ այդ մարդիկը, որ գալիս են, այդ երկրին ամենին վատ մարդիկներն են։ Եվ ասում է, սրանք իրենց ինչ-որ վատություն, որ ընդեղ կատարվավ, ժամանակի ընթացքին հեստերն էլ պիտի վերածվի։ Մենք եթե օրենքներու երգիր ենք, մենք եթե սահմանները… Հիմա դու եթե ուզես Կանադա փախիլ և սահմաններեն վազես, հաստատ քեզի պիտի գրագեն։ Եվ սա Կանադան է աշխարհի ամենին հանդարտ, համեստ, քաղաքավար և խաղաղ երկիրը։ Եթե Կանադան սահմանները եթե գրնա այդքան գադարյալորեն պաշտպանել, ուր մնաց Ամերիկան։ Եվ սրա ծախսը շատ է։ Մենք կասենք, օհ, բայց գալիս են աշխատում են, բայց դրանք ձրի ուսում էլ են ստանում, welfare են էլ ստանում, և բոլոր բաները ստանում են առանց ոչ մի օրենքի տակ բադակը լալու։ Չելավ, իսկ մահմեդականների մասին, նրա ծայրահեղ արտահայտությունների մասին։ Մահմեդականներուն է նույնպես, նորից, նույն բանն է, մի բան ասեց դքեղ ձևով, բայց խորքով ինքը մի ճշմարտություն կա։ Եվ ինչ ասեց, ինքը չասեց մենք բոլոր մազլումները, այլասները պետք է վերացնենք, ինքը ասեց, ախեր մենք տեսնում ենք, որ մի վատ բան է կատարվում Եվրոպայի մեջ, կատարվում այստեղ, երբ որ Սան Բերնադինոյի մեջ եղավ այդ ահապեկչությունը, երբ որ Ֆլորիդայի մեջ եղավ այդ ահապեկչությունը, սա դքեղ բաներ է և մի գրոնքի վրա է հիմնված։ Երբ որ Դոնալդ Թրամփը մամուլով գելա և այդպեսի բան ասի, Դոնալդ Թրամփի միտքի մեջ երկու հաշիվ կա։ Նախ ինքը publicity գրնա ստանալ այդ բանը ասելով, և երկրորդ ինքը գրնա լուրջ problem-ի վրա գետրոնանալով, անշուշտ քիչ մ ավելի չափահաս կամ քիչ մ ավելի հմուտ մեկը դարբեր ձևով կփացադրի, բայց խորքով ինքը թե controversy-ին գուզե, թե publicity-ին գուզե, և թե քվեարգոներում գուզե ինքը իրենց ցույց տալ, որ ինքը դրամապանական և կարևոր նյութերու մասին գխոսի, որ ուրիշները չեն խոսի։ Immigration-ի մասին տեխնազուները չեն խոսիր ընդհանրապես, այլասներու մասին չեն խոսիր, և պատերազմներու… Երբ լսերեք, որ ովևէ մեկ տեխնազու նախագահության NATO-ի թեմա վստամբի… I mean, Դոնալդ Թրամփին տեխնազության քերեցկություն անիգայով, միշտ կսեն, որ աշխարհի ամենը վտանգավոր գենթանին, որ դիեզերքի վրա գալ է, այն գենթանին է, որ ոչինչ չունի կորցնեի։ So, Դոնալդ Թրամփի համար այս պրոբլեմները լուրջ իրա վրա ասդում են, և ինքը խորելա սրանց մասին, և ինքը գիտե, որ ամերիկացիներն մտահոգված են այս հարցերով, և ինքը խորքի մեջ գիտե, որ ամերիկացիները ամենին կարևոր հարցանի կապ, Ամերիկայի ժողովուրդը եղածով հիաստապված և զայրացած է կառավարության թեմ։ Շատև, Դոնալդ Թրամփը նաև ասաց, որ Հիլարի Քլինթոնը շարունակել է Օբամայի տնտեսական քաղաքականությունը, իսկ ինչ է առաջարկում Դոնալդ Թրամփը, և նա ասում է, որ իր ողջ գործունեության ընթացքում ստեղծել է բազմահազար աշխատատեղեր, և այս հարցը իր համար լուծման շատ հեշտ դյուրին միջոցներ կարող է կիրառել։ Ինչ մեծ նվեր, որ Դոնալդ Թրամփի ընդդիմադիրը Հիլարի Քլինթոնն է։ Եթե դու նստիս և ուզես մի օր քաղաքականության մեջ հարաճանաս, դու գերազես, որ Հիլարի Քլինթոնի պես մեկը թեմը դված է, որովհետև հետաքրքիր է, Դոնալդ Թրամփին բախարագելու կամ
վտանգ կամ attack անելու համար մեկը բարձրապես պետք է ծայրահեղություն կամ սդեր գայացնի ծայրահեղություն մի բան ասեց բայց դու տա բազմապատկում ես ասեց Donald Trump-ը կարա ասի մենք մեր սահմանները պետք է պաշտպանենք անշուշտ մամուլը գսե օ Donald Trump-ը մեքսիկացիներուն խայտարագեց կամ մեքսիկացիներին չի սիրում ուզում ամենն դու պորտանի բայց Donald Trump-ը ասում է բայց Donald Trump-ին եթե որ այդպես բան ասում իրենք բազմապատկում են so Donald Trump-ին միակ հարբածելու միջոցը այնա որ կամ պետք է եղածով ստես կամ այդ զարայություն բայց Hillary Clinton-ի բադությունը այնա որ Yet for me, I just smart out him. Hillary Clinton in God has just smart it or in yet in the shares. I'm meaning a habor pan Hillary Clinton. I'm a do be tunis. Zara Herutuner gam seter mester Hanelu. Arten ing ir just smart out him. Dag arten gabaharagvi. Շատև մեր հաղորդումը մոտենում է ավարտին, ես կցանկանայի նաև անդրադառնանք, թե հանրապետական կուսակցության դիրքորոշում, ընդհանրապես հայկական հարցերի շուրջ հաշվի առնելով, որ փոխնախագահի պաշտոնում նշանակված է, առաջադրված Մայք Պենսը, ընդունել է ցեղասպանությունը բազմիցս, սակայն այդուհանդերձ չի քվեարկել հայկական բանանձևերի օգտին։ Ուրեմն 2000 գարձեմ 2005-ին էր որ Մայք Պենսը փանացավ 316-ին եւ 195-ին քվեարկեց։ Եվ ճիշտ է որ գար փանացավ մը որ չի աչակեցավ, բայց ընդհանուր առմամբ I mean Beckenaik որ որտեղ են։ Մայք Պենսը Iowa-ն է։ Դե ոչ միայն հայոց ցեղասպանության հարցին է առնչվում, ընդհանրապես Հայաստան միացյալ նահանգներ հարաբերություններին եւ հայկական ընդհանուր, այսպես պատկերը ուղղակի ինչպիսին է հանրապետական կուսակցության այս մասին, եթե կարելի շատ կարճ։ Yeah, I mean, նայ հանրապետական կուսակցությունը այնպես կուսակցություն մնե, որ capitalist կուսակցություն մնե, ամերիկյան պաշտպանող կուսակցություն մնե, եւ իրեն համար շատ Republican-ները համար շատ դժվար է տեսնալ հարաբերությունը մենք հայերս Թուրքիային հանդեպ մեր սկացումներ ունենք որ ընդհանրապես դրական չեն բայց մեկ չեմ օրնակ որ Թուրքիան երկրորդ ամենին մեծ զորք ունի ՆԱԹՕ-ի մեջ եւ եւ հիմնական դաշնակիցն է եւ ՆԱԹՕ-ի անդամ է եւ ամերիկային եւ ամերիկային այդ գործադ անշուշտ բամությունը գծույց կուտա որ ամենին հավատարիմ ally-ն էլ չէ, բարեկամնալ չէ, եւ միշտ խաղեր կխաղան Իրաքի մեջ, Incirlik Air Base-ով։ Ամեն դեպքում Դոնալդ Թրամփը իր ելույթներում Թուրքիային կոչ արեց ավելի ավելի։ Oh yeah, ասեց ինքն։ As Pasnoren ասեց, yes, իմ կարծիքովս ասեց, Turkey is siding with ISIS։ Շատ լավ, շատ շնորհակալություն, մեր հաղորդումը ավարտվեց, կարծում եմ ինչև ընտրությունները եւս առիթներ կլինեն հանդիպելու եւ տեսնելու թե ինչ ընթացք են ստանում մեր տեխնացուները։ Շնորհակալություն եւ կհանդիպենք շուտով, ցտեսություն։ Thank you։ Սիրելի հարուստ այդ տողներ, ձեզ հրաժեշտ եմ տալիս հաճելի երեկո։